Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ հիշեցնել, որ նախորդ հայտարությունս ավարտեցի ձեզ բացահայտելով Նիկոլի Տերի հորդորը իրեն, իր տեղը փոխելու, եւ ես հորդորին անցալով ինքը փորձում է տեղը փոխել, ձեզ եմ ներկայացնում տեղեկացնում մեկ այլ բաժին, այս անգամ կապի միջոցը հանդիսանում է Ռասիա 24-ը։ Ուրեմն սղագրությունը ներկայացնում ձեզ, սղագրությունից մի հատված։ Նիկոլն ասում է. Հավատացնում եմ, որ ես չեմ ասել, որ Իսկանդերը 10%-ով ընդամենը կրակում։ Ես ձեզ հավատացնում եմ, ձեզ սխալ են թարգմանել։ Խաղաղապահները հիանալի իրականացնում են իրենց առաքելությունը։ Ես հավատացնում եմ ձեզ, հապ չեմ ասել, որ հապկը չի ճանաչել Հայաստանի սահմանները։ Ձեզ սխալ են թարգմանել, ես երբեք չէի կարող ասել, որ փող եմ տվել, իսկ Ռուսաստանը զենքը չի տվել։ Ես չեմ ասել, որ ՌԴ-ն խոչընդոտ է։ Ռազմաբազայի մասին ընդհանրապես չեմ խոսել, վստահեցնում եմ, ամեն ինչ նույն է մնալու։ Ռուսական ալիքները ես ոնց կարող եմ փակել։ Չի հիշում, ես եկա ու ասացի, որ մենք պարադն այլ շատ ենք սիրում, այդ պարադն էլ ռուսական ալիքներով ենք նայում։ Ռուսական գրքերներ ուզել ենք, ուղարկել եք, հաստատ կբաժանենք, ես հենց նոր իմացա, որ չենք բաժանել։ Էլ չեմ ասում, հո չեմ ասել, որ Լարսը դուք եք փակել, ասել եմ, ձյուն է եկել փակվելը։ Մի խոսքով, ես չեմ ասի այո, չեմ էլ ասի ոչ, բայց իմ ոչ ասելը չի նշանակի այո։ Ես ոնց կարող եմ մոռանալ ձեր օժանդակությունը իմ բոլոր օգնությունը, բոլոր ընտրություններին։ Ես ոնց կարող եմ մոռանալ ձեր արտահայտությունը, որ յանի պրիդացել։ Չնայած ասացիք, որ յանի պրիդացել, բայց դե հայերի մեծ մասը չի հավատում։ Հայաստանում վերջին սոցհարցները ցույց են տալիս, որ ըստ ամեն չորրորդի ես պրիդացել եմ։ Գրանադայից հետո Մոսկվա էլ էի ուզում գայ։ Ուղղակի Ալիևը ինձ հստակ շատ ուշ ասեց, դիտմամ, որ չհասցնեմ։ Ուզում եմ անպայման շնորհակալություն հայտնել, որ իմ ասելով հանեցիք Հայաստանին հապ օժանդակության հարցը քննարկումների սեղանից։ Մեզ օժանդակություն պետք չի, միևնույն է, ով ինչ ուզի, տալու եմ։ Եթե ուզում եք հավատարմությունս ապացուցելու համար, անգամ կգամ ու մի փաստաթուղթ էլ Մոսկվայում կստորագրեմ, ոչ մի խնդիր չկա։ Բովանդակությունն էլ թող ինչպիսին դուք կորոշեք։ Կամ կարող եք դատարկ թուղթ ստորագրել, կարող եմ դատարկ թուղթ ստորագրել, թողել դուք հետո բովանդակությունը կլրացնեք։ Միևնույնն է, չեմ կարդում ստորագրածս։ Հիշում եք նոյեմբերին ի փաստաթուղթը ինչպես էր։ Եվ ամենակարևոր նորությունը, իեճուկս մյուս տերերից հայտարարում են, որ դեկտեմբերին հաստատ գալու եմ Մոսկվա ու ամանորյա ոչ պաշտոնական միջոցառմանը անպայման մասնակցեմ։ Խարխուլ աթոռս կպահեմ, որ նորից վերագրենք մեր աննախադեպ հարաբերությունները։ Ռասիա 24-ի պատասխանը կարճ Նիկոլին. Դավայ Նիկոլ, իդի գուլայ։